Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, ուղիղ եթերում Նոյան Տապանն է Երևանից, հիշեցնեմ, որ ուղիղ եթերի ընթացքում կարող եք զանգարել ամերիկյան 818-977-5321 և հայաստանյան 060-3511-31 հեռախոսահամարներով հարցեր ուղղել մեր տաղավարում գտնվող հյուրին։ Այսօր Նոյան Տապանի տաղավարում հյուրընկալել եմ Իրավունքի համահայկական կենտրոնի, Իրավունքի համահայկական ակադեմիայի հիմնադիր փաստաբան Տիգրան Սարգսյանին։ Նոյան Տապանի հետևորդներին հիշեցնեմ, որ ուղիղ եթերները կարող եք դիտել Նոյան Տապանի պատրոնում, Facebook-յան և YouTube-յան էջերում։ Բարև ձեզ, պարոն Սարգսյան, շնորհակալ եմ, որ մեր տաղավարում եք։ Բնականաբար խոսելու ենք պարտադիր զինվորական ծառայության անցած զինծառայողների խնդիրների մասին եւ դրան ավելացնենք նաեւ պարտադիր զինվորական այս վարժական հավաքները, որը նախընտրական շրջանում մեծ աղմուկ բարձրացրեց, թեման դարձել է բավականին ակտուալ։ Վարժական հավաքների պատճառով 10-ից ավել հոգևորական չի կարողանում վերադառնալ Ռուսաստանի Դաշնություն։ Դրանք նոր Նախիջևանի թեմի 10-ից ավելի հոգևորականներն են։ Ինչ է ստացվում։ ԱԾ-ն Զվարթնոց օդանավակայանում արգելել է 2 քահանաների վերադառնալու հնարավորությունը եւ նրանցից մեկը արդեն վարժական հավաքների մասնակից է դարձել։ Ուզում եմ հասկանալ, ինչպես է ստացվում, որ այդ ծանոթագիրները ստանում են հենց Զվարթնոց օդանավակայանում, հաշվի առնենք, որ Սուրեն Պապիկյանին այդ հարցը տրվեցին լրագրողները, նա ասաց, որ միայն զինկոմիսարիատները կարող են ծանոթագրեր ուղարկել, Զվարթնոցում հնարավոր չէ ֆիզիկապես այդ ամենը կազմակերպել, բայց փաստ է, լրագրողները այս ամենը լուսաբանել են եւ հասկանանք, ինչպես է ստացվում, որ այսպես ասած, պատժիչ գործողություն է դարձել այդ վարժական հավաքները։ Վարժական հավաքների հետ կապված հարաբերությունները կարգավորվում են օրենքով եւ օրենքով նախատեսված է, որ վարժական հավաքն իրականացվում է կառավարության որոշման հիման վրա, նաեւ կառավարությունը սահմանում է թվաքանակը, քանի անձ է ենթակա մասնակցելու վարժական հավաքին, նաեւ կառավարությունը սահմանում է այն մասնագիտությունները, որոնցով որ պետք է անձինք մասնակցեն վարժական հավաքներին։ Այսինքն դա լինում է շատ հստակ, կոնկրետ եւ վերացական ուղղակի հայտարարել վարժական հավաք ընդունված չէ։ Սովորաբար մենք նայում ենք կառավարության որոշումը եւ այնտեղ գրված է լինում օրինակի համար, հա, մեզ պետք է 19 հատ բժիշկ, 8 հատ ինժեներ, 12 հատ վարորդ, հա, եւ զինկոմիսարիատները նայում են արդեն պահեստազորում հաշվառված անձանց, տեսնելու համար նրանցից ով է վարորդ, ով է բժիշկ, ով է ինժեներ եւ ըստ պահանջի, ըստ որոշման սահմանված կարգի իրենք ծանոթվում են եւ հրավիրվում են վարժական հավաքներին։ Եվ վարժական հավաքներին հրավիրվելուց հետո նաեւ իրենք մինչև զորակոչվելը պարտադիր անցնում են բուժզնություն եւ նաեւ վարժական հավաքին մասնակցությունը բացառող հանգամանքներն են ստուգում, կարող են լինել աշխատանքային, ընտանեկան, առողջական եւ այդպես էլի։ Հիմա արդյոք օրինական է, որ ծանոթագիրը տալիս է ոչ զինկոմիսարիատը, հա? Արդյոք նախարարն էլ է ասում, այդպես չի կարող լինել։ Բայց ինչպես է ստացվում, այդ հարցին չի պատասխանում։ Տեսեք, օրենսդրությամբ նախատեսված է, որ ոստիկանությունը աջակցում է զինկոմիսարիատին վարժական հավաքների նաև զորակոչի կազմակերպման հարցում, աջակցում է։ Այսինքն օրենսդրությամբ նախատեսված է իրավապահ մարմինների աջակցման պահանջը, պայմանը, հա, եւ աջակցել, ինչի՞ չէ, նաեւ հնարավոր է դա մեկնաբանել ծանոթագիր տրամադրելը ոչ միայն վարժական հավաքներով, այլ սովորական ընթացիկ տարեկան 2 անգամ զորակոչ է լինում եւ համայնքային ոստիկանները այցելում են նշված հասցեներով, ծանոթագրեր են տալիս, եթե հանդիպում են զորակոչի ենթակա երիտասարդին, տալիս են ծանոթագիր, եթե չեն հանդիպում, արձանագրություն են գրում, որ հասցեում չկար նման անձ, տեղափոխված է եւ դրանք ուղարկում են զինկոմիսարիատներ։ Այսինքն մենք ունենք պրակտիկա եւ նաեւ օրենսդրությամբ է նախատեսված, որ զինկոմիսարիատներին աջակցում են նաեւ համայնքային ոստիկանները, նաեւ ռազմական ոստիկանության վրա եւս նման պարտավորություն դրված է աջակցել։ Հիմա աջակցելը մենք կարող ենք հասկանալ տեղափոխման ժամանակ մեքենաներով ուղեկցելը, աջակցել կարող ենք հասկանալ այդ զորահավաքի կամ վարժական հավաքի ժամանակ իրանց ներկայությունը հասարակական կարգի պահպանման հարցում, այդպես կարող ենք հասկանալ։ Աջակցել նաև կարող ենք հասկանալ, ինչու՞ չէ,
հասցեներով այցելել, տեղեկացնել, բացատրական աշխատանքներ կատարել եւ ծանոթագրեր տալ։ Այսինքն ինչ եմ ուզում ասել, օրենսդրությունը մեկնաբանվում է եւ օրենսդրության պաշտոնական մեկնաբանում ըստ իրավական ակտերի մասին օրենքի կիրառող պետական մարմինն է իրականացնում։ Եվ եթե կան վեճեր, եթե մեր քաղաքացիները գտնում են, որ օրենսդրությունը ճիշտ չի մեկնաբանված, կարող են բողոքներ ներկայացնել, նաև կարող են դատական հայցեր ներկայացնել եւ այդպես պաշտպանել իրենց իրավունքները։ Սա իրավական մասը։ Ինչ է նշանակում օդանավակայանում այդ ծանոթագրեր տալը, դա օրենքի շրջանակներում է կատարվում։ Նայեք, եթե դա տրվում է զինկոմիսարիատի աշխատակցի կողմից, այո, եթե տրվում է ոստիկանի կողմից, եթե մենք մեկնաբանենք, որ ոստիկանությունը զինկոմիսարիատներին աջակցելու պարտավորություն ունի եւ եթե մենք նայենք, որ ծանոթագիր տալը դա աջակցություն է, այո, օրինական է, բայց ես կցանկանայի անդրադառնալ ելքը փակելու հանգամանքին։ Օրինակ այդ ծանոթագրեր տալու մասով ես որպես մասնագետ այնտեղ հակաիրավական բան չեմ տեսնում։ Իսկ եղել են բողոքներ, որ ձեզ դիմել են հենց եկողները հատկապես ընտրությունների օրերին։ Այո, մեզ գրասենյակ մոտեցել են, ասել են, որ մենք ծանոթված ենք։ Ես իրենց բացատրել եմ, որ դուք Հայաստանի Հանրապետության քաղաքացի եք եւ պարտավորություն ունեք մասնակցելու վարժական հավաքներին։ Այլ հարց է ձեր առողջական վիճակը թույլ տալիս է թե չէ։ Այլ հարց է ձեր ընտանեկան վիճակը թույլ տալիս է թե չէ։ Մենք ունենք աշխատանքային կարգավիճակ ունեցող անձինք, որոնց եւս ազատում են վարժական հավաքներին եւ այդ կարգավիճակի անձինք շատ հատուկ են, շատ կարեւոր եւ պատասխանատու աշխատանքի ներգրաված անձինք են եւ նաեւ այդ հարցի շուրջ մենք քննարկում ենք, արդյոք կան բացառող հանգամանքներ թե չէ։ Իսկ եթե մարդիկ գալիս են արձակուրդ, ընդհանրապես հայրենիքում հանգստանալու եւ այդ պահին են այդ ամեն ինչի շատ ճիշտ եք ասում, նայեք, իրենք միևնույն է պարտավորություն ունեն եւ եթե մեր պետությունը կարիք ունի իր քաղաքացու աջակցության, իրենք պետք է մասնակցեն վարժական հավաքի, բայց այլ հարց է, որ նախապես դրա մասին իրենք պետք է ծանոթացվեն ոչ թե 1 օր, 2 օր առաջ, այլ պետք է կամ հենց օդանավակայանում։ Այո, պետք է իրենք ծանոթվեն այնպես, որ իրենց արձակուրդը չխաթարվի։ Մարդիկ եկել են, ասենք, նշանադրության հարսանիքի են մասնակցում եւ բարձվում է, որ փոխանակ հարսանիքին մասնակցեն, պետք է գնան վարժական հավաքի։ Վարժական հավաքի էլի պետք է գնան, բայց նախապես պետք է ծանոթվեն ճիշտ։ Այդ ծանոթությունը պետք է որտեղ լինի, այն հասցեում, որ թեկուզ արտերկրում են ապրում, ինչպես է կատարվելու։ Ծանոթումը, եթե ինքը հաշվառված է ստեղ, բայց ապրում է արտերկրում եւ պետությունը չգիտի նրա իրական բնակության հասցեն, սա խնդիր է։ Նույնիսկ մեր օրենսդրությունը նախատեսում է, որ եթե դու քո բնակության վայրը փոխում ես եւ 6 ամսից ավել այլ վայր ես ապրում, ապա քո բնակության վայրի իրավասու մարմիններին դրա մասին պետք է հայտնես եւ չպետք է մնաս նախկին քո բնակության վայրում հաշվառված։ Եթե դու հիմա արտերկրում ես ապրում, ուրեմն դու պետք է գնաս հյուպատոսական հաշվառման կանգնես, հա, ասենք գնաս հյուպատոսարան եւ ասես, գիտես, ես ապրում եմ Փարիզ քաղաքում, էսա իմ հասցեն եւ խնդրում եմ իմ հայաստանյան հասցեն հաշվառումը հանել եւ ինձ հաշվառել այստեղ որպես օտարերկրյա բնակիչ, բայց Հայաստանի քաղաքացի։ Եթե մեր քաղաքացին կարգը պահպանում է, բնականաբար ինքը ծանոթվում է արդեն մեր հյուպատոսական, դեսպանատան ծառայությունների միջոցով։ Այդ կարող է ծանոթվել արդեն հայրենիք չգա։ Այդ դեպքում ինչպես է լինում։ Դե հիմա մենք պետքա կշռենք, հա, տեսնենք մեր հայրենակիցներին նման ագրեսիվ ձևով վարժական հավաքներին ներգրավելը ընդհանուր մեր պետական ազգային շահերին ավելի շատ օգուտատալի թե վնաս, պետքա դնենք կշռենք։ Իհարկե այդ պարտականությունը կա։ Իհարկե հոգևորականը, եթե ինքը Հայաստանի քաղաքացի է, ունի այդ պարտականությունը, բայց եթե նշված անձը մեծ դերակատարություն ունի եւ այնտեղ հայկական եկեղեցու ամբողջ բեռը պատասխանատվությունը իր ուսերին է դրված։ Դե նման տարբերակներ կան եւ հենց դրա համար իրան բերել ներգրավել վարժական հավաքների, թեկուզ արտաքին մասը օրենսդրական պահել եւ ասել, որ օրենքի բոլոր պահանջներով է արված եւ չկա որևէ խախտում, արդյոք դա նպատակահարմար է, արդյոք դա բխում է պետության ազգային շահերից։ Հիմա օրինակ ասենք ինձ շատերը դրսից զանգահարում են, ասում են մենք գալուց գնալուց ունենալու ենք խնդիրներ
եթե մենք այդտեղ չունենք քրեական գործեր, չունենք հետախուզում, հա, ես մարդկանց ասում եմ, որ չէ, գիտեք, սահմանը փակվում է միայն մեղադրյալի կարգավիճակ ունենալու դեպքում, երբ դու քրեական գործով ունես խափանման միջոց կիրառված քո նկատմամբ ստորագրություն երկրից չբացակայելու կամ ասենք դու գտնվում ես հետախուզման մեջ, միայն այդ դեպքում կարող է քո ելքը մուտքը փակվել, հա, մենք այդպես ենք բացատրում եւ այսօր սահմանապահ ծառայությունում ուղղակի չթողնել, որ անձը դուրս գա, եթե ինքը չունի քրեական գործ, հետապնդում, մեղադրանք, խափանման միջոց չկա, այսպես ասեմ, սեկտը փակված չի եւ չթողնել, որ մարդը դուրս գա, մենք իհարկե այստեղ խնդիր ենք տեսնում։ Հիմա այդ խնդրի լուծումը պետքա հասկանանք, պետքա կշռենք, որովհետև ընդհանրապես իրավաբանությունը, օրենքները, դրանք ստեղծվում են, որ հասարակությունում չլինեն կոնֆլիկտներ, չլինեն վեճեր, չլինեն բախումներ եւ մասնավոր հասարակական շահերը ճիշտ հավասարակշռվեն եւ չնայած այդ իրավական նորմերը միգուցե ձևակերպումը մասնագիտական իրավաբանի խնդիրն է, բայց այդ հասարակական պահանջները, այդ ամեն ինչը կշռելը, հավասարակշռելը, դրանք միայն իրավաբաններինը չեն, դա պետք է մենք հասկանանք, էլի մեր հայրենակիցների գալ, գնալը, նաև այդ վախեր տարածելը, արդյոք բխում է մեր պետության շահերից, որտեվ հիմա լուրերով տարածվում է, որ օդանավակայանում ռազմական ոստիկանությունից կանգնած են, եկողներին ծանոթագիր են տալի, գնացողներին նորից էլի ստուգում են, հիմա ասենք մարդը Բելգիայում, Իսպանիայում կամ չգիտեմ Չինաստանում ապրող մեր քաղաքացին է, որը նույնիսկ վավեր հայկական անձնագիր չունի, ինքը ապրում է օտար երկրի անձնագրով, ինքը երկքաղաքացի է, միգուցե ծնվել է Չինաստանում, բայց ծնվելու պահին իր ծնողները եղել են Հայաստանի քաղաքացիներ, միգուցե ինքը դեսպանատնից 4 տարեկանում անձնագիր է վերցրել, ընդհանրապես Հայաստանում չի եղել, հիմա ասենք 30 տարեկանում գալիս է ստեղ գործուղման, ասենք մի հատ մեծ չինական ընկերություն կա, որը Հայաստանում ներդրում է անում եւ այդ մեր հայրենակցին իր հետ բերում է գործուղման, որ ստեղ նայեն գնահատեն իրավիճակը տնտեսական, հա։ Հիմա այդ մեր քաղաքացին, որը 4 տարեկանում հայկական անձնագիր է ունեցել, որտեղ իր ծնողները եղել են Հայաստանի քաղաքացի, ինքը ծնվել է Չինաստանում կամ, չգիտեմ, Ճապոնիայում, հա։ Հիմա գալիս է Հայաստան ու իրան ասում են, գիտես ինչ, դու եկել ես այդտեղ տնտեսական համագործակցության, ներդրումների, մեծ խոշոր ընկերության, չգիտեմ, մարքեթինգային բաժնի ղեկավարն է, քո թիմը գնում է, բայց դու մնա։ Դու մեկ ամիս պետք է ստեղ անցնես վարժական հավաքների։ Դա ճիշտ է։ Հազիվ եկել ես, այդպես է ստացվում։ Դե դա ճիշտ չի։ Հա, հիմա դա ճիշտ չի։ Դրա համար պետք է բացից իրավական նորմերից, իրավական կարգավորումներից մի քիչ ավելի լայն նայել եւ ընդհանրապես այդ իրավական կարգավորումները այնպես պետք է անել, որ մեր միլիոնավոր սփյուռքը իր շահերը պետք է հաշվի առնի։ Ներողություն, հոգեվորականների մասին ենք խոսում, գնդերեցների փաստորեն տուն ուղարկեց Պաշտպանության նախարարությունը եւ որքանով հիշում եմ Պերմի քահանան ասում էր, որ ինքը մեկ ամիս առաջ է ավարտել իր ծառայությունը եւ մեկ ամիս հետո նրան նորից կանչում են փաստորեն այդ վարժական հավաքներին, եթե իր ծառայության կարիքը կար, այդ դեպքում ինչի մեկ ամիս առաջ նրան զորացրեցին։ Այստեղ պարտադիր ժամկետային զինծառայության մեջ է եղել։ Ժամկետային, որքանով հասկանում եմ, այո։ Ինձ թվում է մի բան այն չի, որովհետև պարտադիր ժամկետային զինծառայությունից զորակոչվելուց հետո 1 տարի չպետք է կոչվեն վարժական հավաքների, հա, միգուցե ինքը ուրիշ ծառայություն է նկատի ունեցել։ Եթե պարտադիր ժամկետային զինվորական ծառայություն Գուցե հոգևոր ծառայության մասին է խոսքը, բայց միգուցե ինքը զինված ուժերում հոգևոր ծառայություն է իրականացրել, այլ ոչ թե պարտադիր զինվորական ժամկետային ծառայության մեջ է։ Փաստորեն հոգևորականների նկատմամբ էլ չկա որոշակի ինչ որ թե առավելություններ չունեն, արտոնություններ չունեն։ Օրենսդրությունը չի նախատեսում։ Բոլորի համար օրենքը։ Հա, բոլորի համար այնտեղ կան որոշակի կարգավիճակի անձինք, դատավորներ, պատգամավորներ, կան նաև օրենսդրությունը հնարավորություն է տալիս, որ Պաշտպանության նախարարությունը նաև կարողանա գնահատել որոշ իրավիճակներ, եթե մարդը շատ կարևոր ստրատեգիական, ընդհանուր պետական, հասարակական կազմակերպությունում շատ կարևոր առանցքային աշխատանք է կատարում եւ նրան
փոխարինել հնարավոր չէ, ինքը կարող է նաև ազատվել։ Օրինակ հոգևորականների դեպքում ծիսակատարություններ ունեն, պսակադրություններ ունեն, տաղավարտողներ կա, որ հենց միայն իրենք են այդ ամենը Դա կարողանում։ պետք է գնահատվի, իհարկե, այդ իրավիճակը պետք է գնահատվի, պետք է հասկանան, որ եկեղեցին է, այնտեղ քանի քահանա կա, նրանցից քանիսն են իրավասու նման հոգևոր միջոցառում անել։ Իսկ այս 10-ից ավելի հոգևորականներ Ռուսաստանի Դաշնություն պետք է վերադառնան։ Կա ինչ-որ քաղաքական ենթատեքստ, որ իշխանությունները օգտագործում են հաշվի առնելով եկեղեցու հետ հարաբերությունները, Ռուսաստանի Դաշնության հետ հարաբերությունները։ Նայեք, ես եթե այդ հարցին պատասխանեմ, պետք է ենթադրություն անեմ, որը իրավաբանին հատուկ չէ։ Բոլորս էլ հասկանում ենք, որ ընտրությունների գործոնը կարող է նշանակություն ունենալ այս ամեն ինչում, բայց ես որպես իրավաբան, որպես փաստաբան պետք է խոսեմ փաստերով եւ օրենքով նախատեսված հիմքերը պետք է տեսնեմ կամ չտեսնեմ եւ այսպես ենթադրությունների հիման վրա ինչ որ բան ասել չեմ ուզում։ Մեր պետական այրերը, պաշտպանության նախարարը, եթե չեմ սխալվում, նաեւ գլխավոր շտաբի պետ իրենք ասեցին, որ այս շրջանում համատարած վարժական հավաքներ են եւ դա չեն կապվում ընտրությունների հետ։ Իրենք այդպես ասեցին։ Իհարկե Դե շատերը օրինակ Սոտքի այդ զորամասի ընտրության լուսաբանող լրագրողին տեսանյութ հրապարակելուց մի քանի օր հետո հրավիրեցին ռազմական այդ վարժական հավաքներին։ Նայեք, վարժական հավաքների միգուցե ենթադրություն անենք, որը իրավաբանին այդքան էլ հատուկ չէ, միգուցե պետությունը չէ, միգուցե եւ պետությունը դա դիտարկում է որպես պատժիժ քաղաքականություն, որը ընդունելի չէ։ Եվ մյուս կողմից նայենք, լավ, եթե պետությունը դա նայում է որպես պատժիժ քաղաքականություն, բա մեր քաղաքացիներն ինչ են բողոքում, թող իրենք էլ ընդունեն որպես պարտքի կատարում։ Նույն լրագրողը, եթե իրեն կանչում են վարժական հավաքի, ինքը պետք է ուրախանա, ինքը պետք է ասի հնարավորություն կա ես որևէ բան տամ պետությանը։ Ինչ ինքը այդպես չի մտածում։ Նույն հոգևորականը, ինքը հոգևոր ծառայություն է մատուցել, հիմա Հայաստանում է, իրեն կանչում են վարժական հավաքի։ Չէ՞ որ ինքը Հայաստանը սիրում է, ինքը եկել է Հայաստան, չգիտեմ ընտրություններին մասնակցելու համար է եկել, թե ուղղակի հոգևոր միջոցառումներ ա եղել դրանով է պայմանավորված, թե իր անձնական նպատակներով է եկել։ Հիմա եթե իրեն կանչում են վարժական հավաքի, դա շատ լավ առիթ է իր երկրին ծառայելու, ընդամենը 25 օր։ Ես չեմ հասկանում, էլի դրա պատժիչը որն է։ Եթե պետությունը դա փորձում է որպես պատժիչ կիրառի, այն քաղաքացիները, ովքեր հրավիրվում են, թող իրենց հոգեբանության մեջ ընդհակառակը դա դիտարկեն որպես պարտք տալ եւ նաեւ դա հպարտորեն անեն ու նաեւ ուրախանան, որ այդ հնարավորությունը ունեն։ Ընդ որում Սուրեն Պապիկյանն ասում է, որ յուրաքանչյուր Հայաստանի Հանրապետության քաղաքացիով ժամանում է Հայաստան, նա զինապարտ է եւ պարտավոր է, կապ չունի դա Ռուսաստանի Դաշնություն, Ֆրանսիա, Միացյալ Նահանգներ։ Դե դա օրենքով է նախատեսված, այսինքն նախարարը ասում է ինչ որ օրենքով նախատեսված է, նույնը ցանկացած օրենքից հասկացող մարդ կասի։ Դուրս գանք Կարճատև գովազդային դադարի, որից հետո թեման շարունակենք։ Հարգելի հայրենակիցներ, հետևեք ինչ չած կվերադառնանք տաղավար եւ կշարունակենք մեր զրույցը։ Ֆելիչե ժամանակակից ատամնաբուժական կլինիկա։ Այստեղ հարմարավետությունն ու խնամքն առաջնային են։ Այստեղ կիրառվում են ատամնաբուժական ամենաժամանակակից տեխնոլոգիաներ, ճշգրիտ ախտորոշում, արդյունավետ բուժում, նուրբ փորձառություն եւ անհատական մոտեցում։ Սկսած սովորական մանրուքներից մինչև առաջադեմ ընթացակարգեր, այստեղ դուք գտնվում եք բարձր որակավորում ունեցող եւ փորձառու ատամնաբուժական մասնագետների ձեռքերում։ Մեր բարեկամական եւ հյուրընկալ անձնակազմն այստեղ է յուրաքանչյուր այցը հաճելի դարձնելու համար։ Ֆելիչե, ձեր առողջ եւ ամենաերջանիկ շպիտը սկսվում է այստեղից։ Եկեք եւ բացահայտեք նորարարության, փորձագիտության եւ կարեկցանքի կատարյալ համադրությունը։ Երևան Փոստը Գրանադայի ուզում տեղեկացնում է։ Դրամական փոխանցումներ 1%-ով։ Օդանավով 1 փաունդը 2.99։ Նավով ուղարկեք 1 արկղ, երկրորդ արկղը անվճար։ Ավտոմեքենաների փոխադրում անհավատալի արժեքներով։ Ինչպես նաև կահույք եւ մեծ չափի բեռների փոխադրում։ Jackpot հագուստի խանութը երկրորդ մասնաճյուղն է բացել Գլենդելի սրտում, որտեղ կարող եք ձեռք բերել եվրոպական եւ ամերիկյան ընտիր հագուստեղեն,
Կոշկեղեն, աքսեսուարներ, պայուսակներ ամենահարմար արժեքներով։ Նաև կարող եք ցանկացած ապրանք պատվիրել եւ ձեռք բերել կարճ ժամանակում։ Jackpot-ի Glendale-ի հասցեն է 1135 North Pacific Avenue, հեռախոս 818 813 2252։ Jackpot հագուստի լավագույն կենտրոնը Glendale-ում։ Արարատ ռեստորան, ընտանեկան եւ ընկերական ժամանցի լավագույն հասցե, սիրված արտիստներ, հյուրընկալ մթնոլորտ, հարուստ ճաշացան, անմահական խորտիկներ։ Արարատ ռեստորան, հասցեն անփոփոխ, սիրով սպասում ենք ձեզ։ Լավագույն պաղպաղակ, բնական, համեղ եւ մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ։ Նոյան տապան տպարան, Նոյան տապան հրատարակչություն, շարվածքից մինչև տպագրում, զանգահարեք, գրեք, այցելեք, միասին պատրաստենք ձեր գիրքը, ամսագիրը կամ թերթը, որտեղ նշվելու է, տպագրված է Նոյան տապանում։ Հարգելի հայրենակիցներ, Նոյան տապանը կրկին եթերում է։ Պարոն Սարգսյան, ըստ գործող կարգավորումների վարժական հավաքներից խուսափելու դեպքում ինչ պատիժ է ընդհանրապես նախատեսվում նվազագույն աշխատավարձի 15-ից 30 պատիկ, մի խոսքով ինչ է խուսափելու դեպքում ինչ է լինում։ Սա կարևոր է, տեսեք, խուսափելու դեպքում նախ երբ է համարվում խուսափում։ Եթե անձը ծանոթագիրը ստանում է եւ չի ներկայանում, դեռևս պետությունը պետք է հիմնավորի, որ ինքը ենթակա է եղել վարժական հավաքի, այսինքն իր առողջական վիճակով, ընտանեկան վիճակով եւ չեն եղել վարժական հավաքին բացառող հանգամանքներ, հա։ Պարտադիր դրանք պետք է հիմնավորվեն։ Իմ պրակտիկայում շատ են եղել դեպքեր, որ անձին մեղադրանք առաջադրվել վարժական հավաքից խուսափելու համար, սակայն ես երբ գործը գնացել է քննչական կոմիտե, այսինքն անձը չի ներկայացել, գործը ուղարկվել է քննչական կոմիտե, գործը հարուցվել, ես միջնորդել եմ նշանակել դատաբժշկական փորձաքննություն եւ դատաբժշկական փորձաքննությամբ եկած եզրակացությամբ հիմնավորվել է, որ անձը վարժական հավաքին պիտանի չի եղել առողջական վիճակով պայմանավորված, կամ ինքը ունեցել է վարժական հավաքին մասնակցությունը բացառող հանգամանքներ, որոնք զինկոմիսարիատը անտեսել է, ծառուցագիրը տվել է, նույնը հիմա օդանավակայանում ծառուցագիրը տալիս են, դու չես գնում, գործդ կարա գնա քննչական կոմիտե, հարուցվի, հետախուզում հայտարարվի, հա, բայց երբ մենք միջնորդություն ենք ներկայացնում, ասում ենք մի հատ նայեք, անձը չի ներկայացել, բայց եթե ներկայանար, արդյոք ինքը առողջական վիճակով պիտանի էր վարժական հավաքին, արդյոք ընտանեկան վիճակը բացառող հանգամանքներ չկան աշխատանքային գործունեությունը եւ այլն, այսինքն մենք ունենք քրեական գործեր, որոնցով եթե փաստաբանը ուշադիր ճիշտ աշխատում է, դրանք բոլորը նախաքննության փուլում հավանական է, որ կկարճվեն, եթե գործը քննիչը չի կարճում եւ ռիսկի են գնում, դատախազ ուղարկում է դատարան, արդարացումներ են լինում։ Այսինքն այդ մեղադրանքները դեռևս չի նշանակում անպայման պատիժ։ Օրենսդրությունը նախատեսում է եւ տուգանք եւ նաեւ ազատազրկում։ Բայց նաեւ ես ուզում եմ հատուկ ընդգծել, որ կա նախատեսված խրախուսական նորմ։ Եթե անձի նկատմամբ քրեական հետապնդում է իրականացվում վարժական հավաքին չմասնակցելու համար եւ անձը քրեական գործի քննության ընթացքում նախաքննություն կլինի, այսինքն քննիչի վարույթում կլինի, թե դատաքննություն, ցանկացած պահի, եթե ինքը ցանկություն է հայտնում մասնակցել հաջորդ հերթական վարժական հավաքին եւ ինքը մեկնում է վարժական հավաքի, իր նկատմամբ քրեական հետապնդումը դադարեցվում է։ Այսինքն նրանք, ովքեր գտնում են, որ ապօրինի է իրենց վարժական հավաքին մասնակից դարձնելը, կարող են բողոքարկել եւ դա կարելի է բողոքարկել վարչական դատարան եւ կարելի է նաեւ վերադասության կարգով բողոքարկել եւ այն հանգամանքը, որ զինկոմիսարիատը գործ ուղարկում է քննչական կոմիտե եւ քրեական գործ է հարուցվում մեղադրանք է առաջադրում, դա թող իրենց չկաշկանդի, որովհետեւ եթե կա մեղադրանք, նույնիսկ եթե մեղավորությունը հիմնավորվում է,
դա չի նշանակում, որ դու անպայման պետք է դատապարտվես եւ պատիժ կրես։ Եթե դու գործի քննության ընթացքում հասկանում ես, որ ամեն դեպքում դու ենթակա ես վարժական հավաքի եւ բոլոր հետազոտված փաստերը, ապացույցները դրա մասին են խոսում, դու մեկը կարող ես չդատապարտվել, օգտվել խրախուսական նորմից եւ ցանկացած պահի մեկնելով քրեական հետապնդումը դադարեցվի։ Նույնը ես կասեմ նաեւ պարտադիր ժամկետային զինծառայության հետ կապված է։ Եկեք պարտադիր զինծառայությունը պահենք, որտեղ ես հարց ունեմ, դեռ չենք ավարտել, բայց հեռախոսազանգ ունենք։ Լսենք մեր հեռուստադիտողին, որից հետո ես հարցս կուղեմ ձեզ։ Լսում ենք ձեզ, դուք եթերում եք։ Լսում Բարև Պետրոսյան, բարև պարոն Սարգսյան, ողջունում եմ հրավերություններից։ Պարոն Սարգսյան, ես ինքս իրավաբան եմ, իհարկե ամերիկյան, եւ որքան գիտեմ, եզրակացություններ անելը իրավաբանի գործառույթներից մեկն է, փաստերի հիման վրա։ Իսկ ինչ փաստեր ունենք այս առումով, այն է, որ ընտրությունները, ընտրելու իրավունքը ֆունդամենտալ իրավունք է, որ շատ դեպքերում այդ անձինք, ովքեր գալիս են Հայաստան եւ ծանոթվում են վարժանքների համար, նրանց իրավունքը խաթարվում է։ Չի խաթարվում ինչ որ նշանձեքի, հարսանիքի մասնակցելու, այլ իրենց ֆունդամենտալ իրավունքը։ Եվ ձեր երկիրը ունի պարտավորություններ միջազգային պայմանագրերով քաղաքացու իրավունքները հարգելու եւ նաեւ մենք գիտենք որ այդ շատերը դրա պատճառով չեն կարողանում մասնակցել ընտրությունների իսկ այն որ ձեր իշխանությունները ցանկանում են Ռուսաստանի բնակ հայ քաղաքացիների ընտրելու իրավունքը սահմանափակել դա ակնհայտորեն երևաց այս վերջին օրենքով սա այդ բոլորը փաստեր են որոնք դուք կարող եք հանգիստ եզրակացնել որ ակնհայտորեն իշխանությունները փորձում են սահմանափակել Ռուսաստանի բնակ հայ քաղաքացիների ընտրելու իրավունքը սա կուզենայի իմանալ երբ հաճախորդը գալիս է ենթադրենք ձեր մոտ դուք արդյոք ասում եք հաճախորդին որ նա ունի ֆունդամենտալ իրավունք ընտրության որ պետությունը չի կարող դա սահմանափակել կամ խաթարել եւ եթե դա անում է ապա թեկուզ հենց վարժանքների ծանոթությամբ նա իրավունք ունի դիմել դատարաններ իսկ եթե ձեր դատարանները ինչպես գիտենք անկախ չեն ապա միգուցե կարող է գնալ Եվրոդատան կամ այլ միջազգային այցանների դուք այդ խորհուրդը տալիս եք ձեր հաճախորդներին շնորհակալություն մենք ենք շնորհակալ զանգի շատ շնորհակալ եմ զանգի համար հարցի համար բայց սիրելի հայրենակից դուք խոսում եք ձեր եւ մեր ձեր պետություն ձեր դատարաններ ձեր այսինքն դուք ձեզ առանձնացնում եք դուք ձեր խոսքից ես հասկացա որ դուք համարում եք դուք ուրիշ եք մենք ուրիշ ենք դա լավ չէ դա սխալ է ես համարում եմ որ մերն է եւ ձերն է եւ մերն է իսկ դուք համարում եք որ ձերը եւ մերը տարբեր են դա այդքան է ճիշտ չի հիմա տեսեք ընտրական իրավունքի խախտում Ես որպես իրավաբան կհամարեմ ընտրական իրավունքի խախտում, եթե անձին թույլ չտան, որ ինքը մտնի ընտրատեղամաս։ Եթե անձին թույլ չտան, որ ինքը գաղտնի քվեարկություն իրականացվի, այսինքն անձի հետ ուղեկցող լինի, վերահսկվի, ես համարում եմ ընտրական իրավունքի խախտում, եթե կա սպառնալիք, եթե կա ընտրակաշարք, դա համարում եմ ընտրական իրավունքի խախտում։ Բայց եթե անձին ասում են, գիտես, դու ունես իրավունքներ որպես քաղաքացի ընտրելու եւ ընտրվելու, եւ նաեւ որպես քաղաքացի ունես պարտականություններ, ասենք նույն վարժական հավաքներին մասնակցելու, ես այդտեղ չեմ կարող ասեմ, որ կա ընտրական իրավունքի խախտում։ Եթե մեր պետությունը ասում է, եկել ես Հայաստան, բարով ես եկել, խնդրեմ ընտրատեղամասը գնա քվեարկի եւ խնդրեմ զինկոմիսարիատը գնա հասկացի, արդյոք քո կարիքը կա թե չէ։ Այստեղ խախտումը ո՞րն է։ Այսինքն եթե մարդը մենակ օգտվում է իրավունքներից նորմալ է, իսկ եթե դրա հետ նաև պետք է պարտականություններից օգտվի դուրս է գալիս իրավունքի խախտում կա։ Կամ ով է ասել, որ մեր դատարանները անկախ չեն։ Ով է ասել։ Դուք մեր դատարաններում գործ եք ունեցել, դուք փորձագետ եք։ Ընդ որում դուք բազում հաղթանակ։ Հա, բա որ արդար չեն, բա մենք ո՞նց ենք դատարաններում հաջողություններ ունենում։ Մի գուցե առանձին դեպքերում ոչ արդար որոշումներ լինում են բոլոր երկրներում։ Գերմանիայում էլ են լինում ապօրինի դատական ակտեր չհիմնավորված։ Դրա համար ցանկացած երկրում դատական ատյանները մի քանի աստիճան ունեն։ Առաջին ատյան, վերաքննիչ, վճռաբեկ, վերջապես կան միջազգային դատարաններ եւ մենք միջազգային իրավունքի շրջանակներում կարողանում ենք դրանք բողոքարկել նաեւ միջազգային դատարաններ Հայաստանում կան մասնագետներ, որ
նաև բողոքարկում են եւ միջազգային ատյաններում էլ ունենում են հաջողություններ։ Գիտեք, ընտրական իրավունքի սահմանափակում։ Օրինակ, ես ընտրական իրավունքի սահմանափակում տեսել եմ, երբ ընտրատեղամասերի մոտ կար հավաքված ամբող, այնտեղ կար ծեծկրտուկ, դա ընտրական իրավունքի լուրջ սահմանափակում է։ Հիմա այս ընտրություններում դա չի եղել։ Ընտրական իրավունքի սահմանափակում տեսել եմ, երբ զանգվածային ընտրակաշառքները բաժանվել են եւ դա եղել է պետական բարձրաստիճան պաշտոնատար անձանց հովանավորությամբ, դա տեսել եմ։ Այս ընտրություններին չեմ տեսել, բայց լսել եմ, ոնց որ դուք նենցել ես այդ ձայնագրություններն ենք լսել, բայց դա գոնե չի եղել պետական աջակցությամբ, այլ ընդհակառակը պետությունը դրա դեմ պայքարել է։ Հիմա իհարկե ես բացի իրավաբան լինելուց նաև մտածող մարդ եմ եւ ես էլ ձեր նման կարամ մտածեմ, որ վարժական հավաքների ծանուցումները փորձեն զսպելու դրսից եկող մեր քաղաքացիներին չգալ այստեղ չքվյարկել։ Հա, կարամ այդպես մտածեմ, բայց ես էլ հակառակն եմ ասում, դե թող այդ քաղաքացիները, որ տենց հայրենիքը սիրում են ու իրանց համար նեղություն չի, գալիս են, մտնում են Հայաստան, որ գնան ընտրեն, այդ կարգի սիրում են մեր հայրենիքը, դե թող վարժական հավաքել մասնակցեն։ Ընտրեն եւ հետ վերադառնան ընդ որում։ Հա, թող գալիս են իրանց արձակուրդները, այդ մի ամիս արձակուրդը թող վարժական հավաքին մասնակցեն, դա տղամարդուն ինչի՞ չէ կոփում է, ուժեղացնում է, նոր ընկերներ ձեռք բերեն իրենց հայրենիքում։ Եւ առանց վախենալու, ինչպես ասում են, վախի մթնոլորտ է նաեւ ստեղծում։ Հա, ինչ են վախենում, վարժական հավաքից ինչ են վախենում, ես չեմ հասկանում։ Պարոն Սարգսյան, վարժական հավաքների մասին ենք խոսում, ես մի մոտավորապես 10 օր առաջ այստեղ հաղորդում եմ ունեցել մի երիտասարդի հետ, պատմությունը հետեւյալն է։ Նրան կանչել են վարժական հավաքի, նա չի ներկայացել զինկոմիսարիատ, քանի որ անձնական խնդիրներ է ունեցել։ Դրա մասին չի հասցրել տեղյակ պահել եւ 1.5 ամիս մոռացել են իր մասին։ 1.5 ամիս հետո նորից ծանոթում է լինում եւ մեր երիտասարդը արդեն գնում է վարժական հավաքների։ Վարժական հավաքներից վերադառնում է Ասերյանի պատվոգրով, որպես լավ ծառայած երիտասարդ, ընդ որում պատերազմի ժամանակ աչքի ընկել նաև Մարտակերտի այդ մարտական գործողությունների ժամանակ դիրքերում լինելու ժամանակ քրեական գործ է հարուցում երիտասարդի նկատմամբ եւ հիմա գործը դատարանում է։ Ինչպես է բացատրում խուսափելու վարժական հավաքներից խուսափելու համար։ Դա թյուրիմացություն է եղել եւ այդ գործը կարելի է կարճել շատ հեշտ, ընդամենը մեկ միջնորդություն ներկայացնելով։ Եթե անձը մի անգամ ծանուցվել է, չի ներկայացել, իր գործ ուղարկել են քննչական կոմիտե, եթե քրեական գործ է հարուցվել, ես մի քիչ առաջ ասեցի, այնտեղ կա խրախուսական նորմ։ Եթե դու հաջորդ վարժական հավաքին մեկնում ես, դա պարտադիր պայման է, թողնված չէ վարույթն իրականացնող մարմնի հայցողությանը։ Պարտադիր պայմանը հետապնդումը դադարեցվում է։ Դա զինկոմիսարիատի թերացումն է եղել։ Երբ որ անձը մեկնել է վարժական հավաքի, զինկոմիսարիատը պետքա գրություն ուղարկեր քննչական կոմիտե, դրա մասին տեղեկացներ։ 1 տարի է գործ այսպես երկարացնում են, ծծկում են։ Թող գա մեր գրասենյակ, մենք ընդամենը մի հատ դիմում կներկայացնենք քննիչին, կասենք, որ ինքը գնացել է դրանից հետո վարժական հավաքին, քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածը նախատեսում է խրախուսական նորմ, դա եւս կնշենք եւ իր հետապնդումը կդադարեցվի։ Հարգելի հայրենակիցներ, Նոյան տապանը կրկին եթերում է։ Պարոն Սարգսյան, նախ ձեր հեռախոսահամարը էկրանների վրա կար, մեր հեռուստադիտողները կարող են տեսնել եւ օգտվել, ես հիշեցնեմ 094 17 հեռախոսահամարն է, կարող են ձեզ դիմել։ Հիմա հասկանանք ձեր միջնորդությամբ այդ անձնագրերը, որ ստացան բազում երիտասարդներ, ինչ ճակատագիր ունեցան, ընտրություններին մասնակցեցին, կարողանում են հայրենիք ազատ ելքում մուտք ունենալ, թե ոչ։ Նայեք, բազմաթիվ երիտասարդներ մեր օգնությամբ ստացել են 27 տարեկանից հետո հայկական անձնագրեր եւ զինվորական գրքույկներ։ Մենք մեր աշխատանքները կատարում ենք նաեւ այսօր բարձր մակարդակով եւ ամբողջ աշխարհից մեր հայերը դիմում են մեզ, իրենց օգնում ենք այսօր եւս օրենսդրությունը թույլ է տալիս զինվորական հաշվառման չկանգնած եւ 27-ից հետո զինվորական հաշվառում կանգնող տղաներին օգնել, որ իրենք առանց Հայաստան գալու
կարողանան զինվորական հաշվառման կանգնել եւ հաշվառման կանգնում են մեր լիազորված անձերի միջոցով, մեր գրասենյակի օգնությամբ, կարգավորվում են իրենց բոլոր հարցերը զինապարտության հետ կապված եւ դրանից հետո մեր պաշտպանության նախարարությունը համապատասխան գրություն է ուղարկում արտերկրում իր բնակության վայրում հայկական դեսպանատուն, որտեղ ինքը ստանում է անձնագիրը ստանալուց հետո մենք այստեղ վերցնում ենք իր զինվորական գրքույկը, լինում է դեպքեր տալիս ենք հարազատներին, լինում է դեպքեր պահում ենք մեր գրասենյակում, իրեն գալիս են եւ մեր գրասենյակից ստանում են, այդ ամեն ինչը հրապարակվում է իմ Facebook-յան էջում եւ ես շատ ուրախ եմ, որ կարողանում եմ օգնել։ Հիմա արդյոք իրեն գալիս են Հայաստան թե չէ։ Շատերը գալիս են, կան տվյալներ, որ այստեղ եկել են մշտական բնակության, կան տվյալներ, որ պարբերաբար գալիս են եւ նպատակ ունեն իրենց գործունեությունը հետագա կազմակերպել Հայաստանում եւ որոշակի ժամանակ պետք է այնտեղ աշխատանքը փոխելու, որոշակի գույք իրացնելու եւ հիմնական մշտական վերադառնալ Հայաստան։ Նրանք, ովքեր գալիս են մշտական բնակության, շատ լավ է, ովքեր որ չեն գալիս մշտական բնակության, ամեն դեպքում այնտեղ են ինտեգրված։ Էլի լավ է, որովհետեւ մեր քաղաքացին դրսում, եթե ինքը չունի անձնագիր, չունի կարգավիճակ, ինքը խոցելի է, իսկ մենք կարողանում ենք իր խնդիրները կարգավորել, ինքը կարողանում է արդեն այնտեղ լիարժեք ինտեգրվել եւ աշխարհում ցանկացած վայրում, եթե մենք ունենք հայ, որ ունի կարգավիճակ, հնարավորություններ, դա ընդհանուր եւ մեր պետությանը եւ մեր ազգին միայն օգուտ է եւ նաեւ մենք օգնում ենք այն տղաներին, ովքեր քրեական գործեր ունեն, հետախուզումներ ունեն, ոմանց 27-ը չի լրացել եւ իրենք ուզում են գան ծառայեն։ Սակայն քրեական գործ կա, խափանման միջոցը կալանք է ընտրված, օդանավակայանում իրենց պահում են, փոխանցում են ոստիկանություն, քննչական կոմիտե, որոշակի քրեական դատավարական ընթացակարգեր կան, որ մարդիկ ցանկանում են, որ մենք իրենց օգնենք։ Թեկուզ անձը գալիս է ծառայելու, նպատակը ծառայելն է, բայց քանի որ քրեական հետապնդման տակ է, կալանք խափանման միջոց կա, ամեն դեպքում իրեն փաստաբանի աջակցություն պետք է։ Մենք նախորոք դիմումներ ենք տալիս եւ օդանավակայանի ոստիկանություն, եւ իր հաշվառման վայրի ոստիկանություն, եւ քննչական կոմիտե, որպիսի իր գալու օրը իր խափանման միջոցը փոխվի, կալանքը փոխվի, ինքը գնա տուն եւ ինչ նպատակով որ եկել է մասնակցի զորահավաքին, 27-ը լրացած չի, մասնակցի։ Քրեական գործերով 27-ը լրացած երիտասարդներ կան, որոնք ցանկանում են գալ այդ 15 միլիոն դրամը վճարել։ Բնականաբար իրենք հետախուզման մեջ են, գալու են այրոպորտում իրենց ձերբակալելու են եւ որպեսզի իրենց չտանեն կալանավայր, այլ արագ ընթացքը կազմակերպվի, իրենք ստորագրությամբ բաց թողնվեն, մինչև այդ վճարումը անեն, հետապնդումը դադարեցվի, այդ ամեն ինչը պետք է նախապատրաստել, պետք է իրավասու մարդկանց դիմումները տալ եւ այդ հարցում եւս մեզ օգնում են։ Նույնիսկ նրանք, ովքեր այդ օրենսդրությամբ նախատեսված 15 միլիոն դրամը վճարելու նպատակով գալիս են, կրկին իրենք ունեն մեր օգնության կարիքը, մենք օգնում ենք սիրով եւ շատ լավ ենք զգում մեզ։ Կան տղաներ, ովքեր օրինական ազատվում են այդ 15 միլիոն դրամ պետական վճարից, ովքեր են ազատվում։ Ենթադրենք տղան չի եկել, չի ներկայացել զինկոմիսարիատ եւ զինկոմիսարիատը գործ ուղարկել է քննչական կոմիտե, հիմա քրեական գործ կա, ինքը եթե գալիս է 27 տարեկանից հետո, ասում է, ես 18 տարեկանում պիտանի չեմ եղել ծառայության համար, խնդրեմ իմ բժշկական թղթերը, ես չեմ եկել, դուք գործ եք հարուցել, հիմա եկել եմ, բայց ես հանցանք չեմ արել, որովհետեւ ես զինծառայության սուբյեկտ չեմ եղել։ Այդ դեպքում նշանակվում է դատաբժշկական փորձաքննություն։ Եթե փորձագետը եզրակացություն է տալիս, որ այդ հիվանդությունը իր մոտ եղել է, հետեւաբար ինքը եթե գար միևնույն իրեն չէին զորակոչելու, ինքը պարտավորություն չունի այդ 15 միլիոնը վճարելու։ Իր քրեական հետապնդումը դադարեցվում է արդարացնող հիմքով։ Չկա հանցանք, չկա պատիժ, չկա քրեական հետապնդում։ 15 միլիոն վճարումն անում են նրանք, ովքեր ընդունում են, որ իրենք պիտանի են եղել ծառայության համար, ընդունում են, որ իրենք խուսափել են ծառայությունից, որովհետև եթե գային պիտի ծառայեին, բայց չեն եկել, այ իրանց համար նախատեսված է խրախուսական նորմ, կարաս դու 27-ից հետո ծառայես կամ վճարում անես։ Ու վճարումը մենակ այդ 15 միլիոնը չի, այսինքն կենտրոնանալ 15 միլիոնի վրա եւ ասել, որ դա շատ մեծ գումար է, այդքան ճիշտ չեմ համարել։ Այնտեղ կա 8 միլիոն դրամ վճարել, 1 ամիս ծառայելու հնարավորություն, կա 5 միլիոն դրամ վճարելու 6 ամիս ծառայելու հնարավորություն
եւ կա 2.5 միլիոն դրամ վճարելու եւ 1 տարի ծառայելու հնարավորություն։ Այսինքն այս հնարավորությունները եւս պետքա դիտարկել։ Իսկ այն տղաները, ովքեր հաշվառված չեն եղել զինկոմիսարատներում եւ չունեն քրեական գործեր, քրեական գործերը ծնվում են այն դեպքում, երբ որ հաշվառվում են զինկոմիսարիատում, հետո 18 լրանալուց հետո չեն գալի։ Բայց մենք ունենք տասնյակ հազարավոր տղաներ, ովքեր չեն հաշվառվել զինկոմիսարիատում, մանկական տարիքում դուրս են եկել, հայկական անձնագիր ունեցել են մինչև 16 տարեկան, դրանից հետո չեն ունեցել։ Իրենք զինվորական հաշվառումներ չունեն, քրեական գործեր եւ հետապնդումներ չունեն։ Այ իրանք այդ 15 միլիոն դրամը չեն վճարում։ Օրենսդրության մեջ կան կարգավորումներ, որտեղից օգտվելով մենք կարողանում ենք օգնել եւ իրենք զին գրքույկ անձնագիր ստանում են 27 տարեկանից հետո առանց այդ 15 միլիոն դրամ վճարի։ Եվ գիտեք, շատերը ասում են չծառայեց, բայց ստացավ զին գրքույկ։ Տեսեք, ես ուզում եմ օգտվելով եթերից ասել, որ զին գրքույկը ոչ թե ծառայելու մասին է կամ ծառայած լինելու մասին է, այլ զին գրքույկը պահեստազորում հաշվառված լինելու մասին է։ Պահեստազորում հաշվառվում են ծառայելուց հետո, պահեստազորում հաշվառվում են առողջական խնդիրներով ազատվելուց հետո, պահեստազորում հաշվառվում են ընտանեկան վիճակով պայմանավորված ծառայությունից ազատվելուց հետո, նաև 27 տարին լրանալուց հետո, այլևս եթե դու ենթակա չես պարտադիր ժամկետային զինծառայության, հաշվառվում ես պահեստազորում եւ բոլոր այդ դեպքերում հաշվառվելով պահեստազորում ստանում են զինվորական գրքույկ։ Զինվորական գրքույկը ինչի համար է պետք։ Զինվորական գրքույկը նրա համար է պետք, որ անձը, եթե անձնագիրը փոխում է, ժամկետը երկարացնում է, անձնագիր հետ կապված որոշակի գործողություններ է անում, եթե ինքը արդեն պահեստազորում է, ներկայացնում է անձնագրային բաժին կամ դրսում դեսպանատուն իր զինվորական գրքույկը, եթե ինքը պահեստազորում է հաշվառված, եթե ինքը պահեստազորում հաշվառված չէ, 27-ը լրացած չէ կամ ինչ-ինչ հանգամանքներով, այդ դեպքում կցագրման վկայական են ցույց տալի։ Այսինքն ամեն դեպքում զինկոմիսարիատից տրվող փաստաթուղթ անհրաժեշտ է անձնագրի հետ կապված գործողություններ կատարելու համար։ Մոտավորապես քանի անձնագրի եւ զինգրքույկի մասին է խոսքը ձեր պրակտիկայում, ինչքան եք կարողացել։ Ունեք այդ։ Ճիշտ ասած, հիմա այդպես հաշվառում չեմ կարող ինչ-որ բան հրապարակեմ, ասեմ թե քանի անձի ենք օգնել, բայց բազմաթիվ անձերի օգնել։ Եվ տարբեր երկրներ։ Հա։ Տարբեր երկրներ։ Աշխարհի տարբեր վայրերից մեզ զանգում են, դիմում են, մենք օգնում ենք։ Հարգելի հայրենակիցներ, Նոյան տապանը կրկին եթերում է եւ ամփոփենք մեր հաղորդումը, սկսվել է ամառային զորակոչը հունիսի 8-ից մինչեւ օգոստոսի 15-ը։ Ինչ որ բողոքներ, խնդիրներ, մարտահրավերներ, ինչ կասեք։ Հիմնականում մեր քաղաքացիները բողոքում են անորոշությունից։ Անորոշությունը ինչպես է առաջանում։ Նախորդ զորակոչերին իրենք ճանաչվում են ոչ պիտանի, այս զորակոչին ճանաչվում են պիտանի։ Իրենք հարց են տալի, ասում են իմ առողջական վիճակը չի լավացել, ընդհակառակը վատացել է։ Ինչով է պայմանավորված, որ ես նախկինում եղել եմ ծառայության համար ոչ պիտանի, ստացել եմ տարկետում 3 տարով կամ 2 տարով կամ 1 տարով կամ 6 ամսով։ Հիմա նույն առողջական խնդիրը ունեմ, հələ մի բան էլ ավելի վատ, հիմա ես պիտանի նույնիսկ ծանոթագիր են տալի։ Մարդիկ այդպեսի բողոք ունեն, անորոշությունը։ Ես իրենց բացատրում եմ, որ չնայած նրան, որ քո հիվանդությունը մնացել է, փոխվել է կառավարության որոշմամբ հաստատված հիվանդությունների ցանկը։ Ցանկն է փոխվում, այո։ Քո հիվանդությունը մնացել է։ Մարդիկ չեն ասում դու առողջացել ես, բայց ասում են, որ այսուհետ այդ առողջական խնդրով դու կարող ես ծառայել։ Սա մարդկանց մոտ անհասկանալի է։ Իրենք չեն ընկալում։ Իրենք ասում են ոնց կարելի է 6 ամիս առաջ, մի տարի առաջ պետությունը, նույն բանակը, նույն իրավիճակը գտնի, որ ես ծառայության համար պիտանի չեմ եղել, նույն բանակը, նույն պետությունը մի տարի հետո կամ 6 ամիս հետո գտնի, որ, չգիտեմ, այս նույն հիվանդությունով ես կարող եմ ծառայեմ։ Դες ոնց եղավ։ Նույն պաշտպանության նախարարն է, նույն կառավարությունն է, այդ նույն մարդիկ ոնց կարան մի տարվա տարբերությամբ այտենց որոշում կայացնեն։ Դե հիմա այդ մարդկանց ոնց օգնենք։ Իրանք ասում ենք, չէ, կարգ էսպես է։ Իրանք ամեն դեպքում դժգոհ են, ամեն դեպքում տրամադրված են բողոքարկել։ Ամեն դեպքում գտնում են, որ իրենց հիվանդությամբ, քանի որ մի անգամ իրենց ասել են, որ դու պիտանի չես, արդեն իրա մեջ նստված է, որ ես այս իմ հիվանդությամբ պիտանի չեմ, ինչ եք ուզում ինձանից։ Նման կտրուկ փոփոխությունները, նման կարճ ժամանակահատվածներում դրական չեն անդրադառնում մեր զորակոչին մասնակցող տղաների, իրանց ընտանիքների հոգեվիճակի վրա։
Ես այդ առումով կուզեմ, որ կայունություն լինի։ Այսինքն չի կարելի 6 ամիսը 1, տարին 1 հիվանդությունների ցանկ փոխել։ Սա է խնդիրը, այսինքն զորակոչերին մենք եւ նախորդ զորակոչին եւ այս զորակոչին առնչվել ենք այս խնդրին, որը իմ համար ամենամտահոգիչն է։ Իսկ այս պահի դրությամբ ունեք որոշակի գործեր, բողոքներ։ Մեզ մոտ շատ են Միայն գալի։ հիվանդությունների պահով է, թե կան Կոնկրետ զորակոչին մասնակցող տղաներ հիմա ընտանիքներով գալիս են, կա որ ինքը այս տարի այս զորակոչին առաջին զորակոչն է, որ մասնակցում է, ինքը ասում է ես ունեմ SS հիվանդություններ, դուք ասեք ես պիտանի եմ թե չէ։ Ես ասում եմ, որ արի դու հələ գնա մասնակցի, հետազոտվի, թող որոշումը կլինի, հետո կորոշենք։ Դու դա բողոքարկելու ես թե չէ։ Կամ որ իրենք առաջին անգամ են մասնակցում, ես սովորաբար ասում եմ գնացեք վստահեք զինկոմիսարիատին, վստահեք հանձնաժողովներին բժշկական եւ եթե կհասկանաք, որ անտեսվել եք, լավ չեք հետազոտվել, բավարար չեք հետազոտվել, այն տեխնիկայով չեք հետազոտվել, որով որ պետք է հետազոտվեիք, եկեք հասկանանք։ Առաջին անգամ մասնակցողներին։ Եվ կան մարդիկ, որոնք արդեն քանի տարի մասնակցել են, իրենք մեկ պիտանի են ճանաչվել, մեկ ոչ պիտանի, հետո նորից պիտանի, հետո ոչ պիտանի։ Հիմա ասում են մենք իրանց չենք վստահում։ Նույն հանձնաժողովը պիտանի է ճանաչում 6 ամիս հետո, ոչ պիտանի բողոքարկման արդյունքում։ Ասում են պիտանի ես, բողոքարկում ես դառնում է ոչ պիտանի։ Հետո նորից է պիտանի ճանաչում։ Այսինքն ասում են ինչ պետք է անպայման բողոքարկենք, որ մեզ ուշադիր նայեն։ Իրենց էլ հիմնականում ուղղորդում ենք, ասում ենք, գիտես, եթե պետությունը պետպատվերով քեզ բավարար հետազոտություն չի իրականացրել, եւ եթե դու ունես հնարավորություններ, չնայած դա ճիշտ չի, որովհետեւ զորակոչին մասնակցող տղաները լրիվ պետպատվերով պետք է անցնեն այդ ամենը։ Բայց ստիպված մենք ինչ ենք ասում ենք դե դու գնա այնտեղ որտեղ կա լավ ապարատուրա, տեխնիկա, այնտեղ հետազոտվի, բեր, մենք բողոքարկենք։ Սա դառնում է մեր քաղաքացիների համար լրացուցիչ չնախատեսված ծախս, որ այդքան էլ ընդունելի չի։ Եվ կան բազմաթիվ հարցեր, որոնց պատասխանները իրենք չունեն, կարող են հանգիստ դիմել ձեր գրասենյակ, եւ մեկ անգամ ես հիշեցնեմ հեռախոսահամարը 094 17 16 70 հեռախոսահամարով հաստաբան Տիգրան Սարգսյանին։ Պարոն Սարգսյան, կհանդիպենք այն ժամանակ, երբ կրկին ասելիք շատ կա, պարզապես ժամանակը եթե կլինի, նույնիսկ այս զորակոչից հետո գուցե նոր ասելիքներ, նոր դեպքեր կլինեն, որտեղ դեպքերը լինում են տարբեր, բայց ամեն դեպքում ձեր ուղղվածությունը մեկն է, բոլոր դեպքերը լուծումներ ստանալ օրենքի եւ իրավունքի շրջանակներում։ Շատ դեպքերում մեզ դիմում են, հարցնում են արդյոք խնդիրը լուծում ունի թե չէ, ցանկացած խնդիր լուծում ունի եւ իրավաբանի մասնագիտությունը այդ լուծումը փնտրել գտնելն է։ Այսինքն այնպես չի, որ եկար իրավաբանի մոտ ինքը միանգամից քեզ լուծում է տալիս։ Մեր մասնագիտությանը հատուկ է այն, որ ցանկացած խնդիր պետք է փնտրել, գտնել դրա լուծումը։ Եվ խնդիրները ավելի լավ է միջև ծառայության գնալը դիմեն ձեզ, քան ծառայության ընթացքում, որտեղ այդ ընթացքում եւ քաշքշուկներն են շատ եւ խնդիրներ են առաջանում, այնպես որ նախապես կարող են դիմել եւ իմանալ իրենց իրավունքները։ Շնորհակալություն եմ հայտնում այսօրվա մեր հաղորդման համար, կհանդիպենք այն ժամանակ, երբ հարկ կլինի։ Հարգելի հայրենակիցներ, այսօր այսքանով ավարտում ենք, հետևեք զարգացումներին, մնացեք խաղաղությամբ։